Պատերազմի լուրը լսեց Արցախ սլացա, քաչով սեպը հարավային քեզ ճակատ մտավ, մահնաճքերի զենքը ուսին Թուրքի դեմ ելավ, աննահանջ ընկավ, բայց երբեք ծնկի չեկավ, մահնաճքերի զենքը ուսին Թուրքի դեմ ելավ, աննահանջ ընկավ, բայց երբեք ծնկի չեկավ. Սողված ընկերոջը դուրս բերեց, ցավոք հենց այդ պահին էլ զոհվեց, մինչ վերջին համբուշտը գրվեց, հոսոն վիրավորված մարդ ընչեց, սողված ընկերոջը դուրս բերեց, ցավոք հենց այդ պահին էլ զոհվեց. Ցավոք հենց այդ պահին էլ զոհվեց, մինչև վերջին փամփուշտը կռվեց, ցավոք հենց այդ պահին